ձեր քննարկմանն է ներկայացրել դիվանագիտական ծառայության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին, հանրային ծառայության մասին օրենքում լրացում և փոփոխություն կատարելու մասին, ինչպես նաև պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Հարգելի գործընկերներ, նախագծերի նպատակն է օրենսդրական մակարդակով կարգավորել այն բացերը, որոնք առկա են մեր համակարգում դիվանագիտական ծառայության մեջ ժամանակի ուրեմն մարտահրավերների, հնարավորությունների տեսանկյունից, այդ թվում, օրինակ, քիչ անց մանրամասն կանդրադառնամ, դիվանագիտական ծառայության մարմիններում ծառայող դիվանագետների վարձատրության պայմանների լավարկում ենք առաջարկում, բայց սկսեմ հիմնական քաղաքական ուրեմն փոփոխություններից։ Նախ նախատեսվում է դիվանագիտական գրասենյակի ստեղծման իրավակարգավորում, այսինքն լինում են երկրներ, որտեղ ֆինանսական կամ որևէ այլ տեսանկյունից նպատակարար չի դիտվում բացել ամբողջական դեսպանություն, բայց այնուամենայնիվ դիվանագիտական ներկայության անհրաժեշտություն կա և այդտեղ ահա մենք առաջարկում ենք հիմնել դիվանագիտական գրասենյակ, որի ղեկավարումը կիրականացնի այդ երկրում ուրեմն հավատարմագրված Հայաստանի Հանրապետության դեսպանը։ Վերանայվում են դեսպանների և մշտական ներկայացուցիչների պաշտոնավարման ժամկետները, ըստ այդմ առաջարկում ենք դեսպաններին հնարավորություն տալ շարունակել իրենց պաշտոնավարումը իրենց հավատարմագրման երկրում առավելագույնը 5 տարի ժամանակով, գիտեք, դեսպանները հետո կարող են վերանշանակվել երկրորդ երկիր, այլ երկիր, և ահա այսպիսի վերանշանակման դեպքում առաջարկում ենք առավելագույնը միասնական ուրեմն ծառայության առավելագույն ժամկետը դարձնել 8 տարի։ Նախատեսում ենք դիվանագիտական ներկայացուցչությունում ծառայող դիվանագետներին և ղեկավարներին կանչել որոշակի անհրաժեշտության առաջացման դեպքում մայրաքաղաք Երևան խորհրդակցությունների, կարգավորվում են դրա հետ կապված հարցերը, մինչ այժմ ըստ էության այդ ինստիտուտը ավանդույթի ուժով կա, բայց իրավական կարգավորում պարզվում է չկար։ Հստակեցվում են դիվանագետների կադրերի ռեզերվում գրանցվելու ժամկետները, բավականին էական փոփոխություն ենք անում ռոտացիոն գործընթացի ավելի արդյունավետ կազմակերպման նպատակով։ Գիտեք, հարգելի գործընկերներ, դիվանագետները գործուղվում են որևէ երկիր և այնտեղ կա ժամկետ, որի շրջանակներում իրենք իրենց ծառայությունը իրականացնում են, այնուհետև վերադառնում են, հետ են ըստ էության գործուղման ավարտից հետո որոշակի ժամկետով պարտավորություն ունեն ծառայել արտաքին գործերի նախարարությունում Երևանում, այնուհետև նորից գործուղվել, այս ռոտացիոն գործընթացն է, և հիմա մենք ժամկետների փոփոխություն ենք սահմանում։ Ըստ այս կարգավորման, նոր կարգավորման դիվանագետները պետք է իրենց ծառայությունը անցկացնեն Երևանում 18 ամիս, նախկին 24-ի փոխարեն, որից հետո կկարողանան գործուղվել օտարերկրյա պետություն։ Իհարկե, տարբերություն ենք սահմանում գլխավոր հյուպատոսների համար, նաև հաշվի առնելով, որ գլխավոր հյուպատոսները այնուամենայնիվ մյուս դիվանագետներից տարբերվում են նրանով, որ իրենք համարվում են դիվանագիտական ներկայացուցչության մարմնի ղեկավար, և ահա գլխավոր հյուպատոսների համար սահմանում ենք Երևանում ծառայելու համար նվազագույնը 12 ամիս, մյուսների 18 ամսի փոխարեն, և իրենց արդեն ծառայությունը օտարերկրյա պետությունում սահմանում ենք 3 տարի, ևս 1 տարի, ուրեմն երկարացման հնարավորությամբ։ Կարգավորում ենք կարճաժամկետ գործուղումներին առնչվող հարցերը, նաև որոշակի, ես նշեցի, ֆինանսական ուրեմն կոմպոնենտ կա օրենքների այս նախագծերի փաթեթում։ Նախ գործող կարգավորման մեջ կա հետևյալ սահմանափակումը, ես բարձրաձայնեմ, վստահ եմ, հարգելի պատգամավորներ, կհամաձայնեք, որ այս կարգավորումը նու ժամանակի առումով սպառել է իրան առնվազն, եթե չասենք, որ ի սկզբանե անարդար է եղել։ Համակարգում կան դիվանագետ ամուսիններ, շատ չեն, բայց ունենք։ Եվ ահա, երբ որ դիվանագետ ամուսինները երկուսն էլ գործուղվում են օտարերկրյա պետություն ծառայության, նրանցից մեկը գործող կարգավորման ստանում է աշխատավարձի ուրեմն ընդամենը 50%-ը։ Սա իհարկե վաղուց իրեն սպառած և աբսուրդ կարգավորում է, եթե երկու դիվանագետն էլ իրականացնում են 100%-ով ծառայություն, 100%-ով աշխատանք, բավականին արդար է, որ երկուսն էլ վարձատրվեն իրենց հասանելիքի 100%-ով։ Անցնեմ նաև մյուս օրենքին, այստեղ էլ բավականին լավարկում ենք առաջարկում, ուրեմն Պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում անում ենք հետեւյալ փոփոխությունը։ Հարգելի գործընկերներ, առկա կարգավորմամբ արտաքին գործերի նախարարությունում սա չափազանց էական է, ես խնդրում եմ ինձ մի րոպե ժամանակ տալ։ Ուրեմն առկա կարգավորմամբ արտաքին գործերի նախարարությունում ծառայող դիվանագետների վարձատրությունը կարգավորվում է օրենքով, որը ես քիչ առաջ նշեցի, մինչդեռ օտարերկրյա պետությունում ծառայող դիվանագետների աշխատավարձը սահմանվում է կառավարության որոշմամբ, եւ ահա այսպիսի մի իրավիճակ ունենք։ Ես բերեմ օրինակ առաջին քարտուղարի օրինակը, Երևանում արտաքին գործերի նախարարությունում դիվանագիտական ծառայություն իրականացնող դիվանագետը, ենթադրենք առաջի քարտուղարը, եւ կա բնականոն աճի օրենքով կարգավորված հնարավորություն, ասենք առաջի քարտուղարը կարող է ստանալ 267 հազար դրամից մինչեւ ասենք 366 հազար դրամ, մինչդեռ նույն առաջին քարտուղարի աշխատավարձը կառավարության որոշմամբ օտարերկրյա պետությունում ծառայող առաջին քարտուղարի աշխատավարձը մոտավորապես 157-ից 178 հազար դրամ է, ինչը հասկանալիորեն կտրուկ նվազեցնում է օտարերկրյա պետությունում ծառայության գրավչությունը առհասարակ, էլ չասեմ, որ կան հարակից էֆեկտներ, ասենք օրինակ այդպիսի մարդիկ չեն կարողանում իրենց թույլ տալ օգտվել, ասենք եկամտահարկի վերադարձի պայմաններով հիպոթեկային վարկի ձեռքբերումից եւ այլ տարբեր բան։ Եվ հիմա առաջարկը հետեւյալն է, ուրեմն հանում ենք այս կարգավորումը, որ իրենց աշխատավարձը սահմանում է այնտեղ, եւ ուղղակի հավասարեցնում ենք օտարերկրյա պետությունում ծառայող դիվանագետների աշխատավարձը, հավասարեցնում ենք Երևանում իրենց ծառայությունն իրականացնող դիվանագետների աշխատավարձին, եթե կարճ այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարցեր խնդրեմ։ Չկան հարցեր, շնորհակալություն, պարոն Միրզոյան, մտքերի փոխանակություն։ Եզրափակիչ ելույթի կարիք։